Մի անգամ աղջկա հետ պարկած վաղից ամբողջ գիշեր չեմ քնել։ Վախից, վախից։ Վախից։ Հա, հիմա կարա տենց լինի։ Դա հաստատ։ Ատամները չելիսները հանում են, ես էլ եմ վախեցել։ Даже ես։ Բայց դու աղջկա կողքը ես Չէ, գնում։ տեսել եմ, չեմ քնել։ Չէր նայում։ Չէ, ասենք իրիկուն ուրիշ մարդ էր, գիշեր ուրիշ մարդ էր։ Հա։ Արթուր ջան, ինչից էր Մի վախեցել 6 գիշեր։ տարի առաջ աղջկա հետ էի ծանոթացել ու բանը խմում էինք, ասեցի Արի պարկենք։ Արի պարկ։ Հերիք է։ Հերիք է խմենք։ Արի պարկենք։ Հա։ Արի փոխենք անկյունը։ Ասում եմ արի եթանք իմ տուն ու պարկենք։ Գալիս ենք իմ տուն, էլ ենք խմում, պարկում ենք։ Բայց պարկելուց առաջ զանգում է, մեկին զանգում է, ասում է իմ հասցենը։ Ես էլ ուրիշ սենյակում եմ, բայց լսում եմ, որ մեկին իմ հասցենն է ասում։ Ու սենց պարկում ենք քնելու ու ես չեմ կարում քնեմ, որովհետև մեկը իմ հասցենը գիտի։ Գիշերը Ով գիտի։ Մեկը գիտի, էլի, Հա, չգիտեմ։ մեկ։ Դե որ զանգում են, ասում են այս հասցենը, ու ես վախենում եմ, որ ես կպարկեմ, կքնեմ, կգան, Կթալանեն, օրինակ։ Հա, հա։ Ես որոշեցի, ես չեմ քնում այսօր, որովհետև վախենում եմ։ Ու ես գնացի զալը նստա։ Նստա, տենց մինչև առավոտ նստած էի։ Իսկ եկավ գիշերը ձեր հասցեով ինչ-որ մեկը։ Չէ, ես մինչև առավոտ սպասեցի, ու արդեն առավոտվա 8-ն էր, մտածում եմ, դե Անհանգստանում եմ, ուր կորավ այդ կիլերը, հո բան չի եղել այդ երեխան։ Ինքը զարթնում է ու ինքը տեսել է, որ ես իր հետ չեմ քնել ու ինքը դրանից շատ ջղայնանում է։ Համ տեսել է, համ զգացել։ Համ զգացել է, հա։ Համ չի զգացել։ Ու ինքը նենց սկսում է հետս ջղայնանալ, էլի։ Ասում եմ, արի տաքսի կանչեմ, գնա, էլի, մի կռվի հետս։ Ասում է, տաքսի մի կանչի, իմ ընկերը եկել է հետևից։ Սենց հելնում է, ասում է, լավ, հաջող, ես առանց շոր եմ։ Ինքը շորերով։ Ինքը շորով քնել է, դու առանց շոր նստել։ Ինքը հելնում է ու սենց ասում է, էս էլ ես վեկալում եմ հետս, ավտոյից բանալին վեկալում է, գցում է սումկեն ու հելնում է դուռը սենց Քո փակում է։ մեքենայի բանալին։ Հա, նստում է իր ընկերոջ ավտոն, ձմեռ է։ Ու այդ ավտոն արագ սկսում է քշել էթալ։ Ու ես իմ հայաթը գիտեմ, ես գիտեմ ինքը արագ չի հելնի, էլի շորշի վրա։ Ես սենց վազում եմ, նենց եմ վազում, որ հելնեմ այդ ավտոյի վրա, ու դե խաչմերուկ կա, այդ ավտոն հելնում է շորշ ու պիշեխոդի վրա ես թռնում եմ կապոտի վրա ավտոյի։ Այդ ավտոն չի կայնում, մտածում եմ ոնց չես կայնում, ավտոյիդ վրա մարդ է։ Ինքը քշում է առաջ, ես մտածում եմ, ես էդի չեմ կարա թողեմ, ու ավտոյի ռուչկից սենց վեկալում եմ երկու ձեռով։ Ու այդ ավտոն քշում է, արագանում է, ես իրանց հետ սենց արագանում եմ։ Որ ձմեռ է, ես ոտերը սենց դրել էի ու սենց սառուցով էդ մենք Գիշերը չքնելը ավելի անհետաքրքիր չէր այս պատմության մեջ, ասեմ, ավելի ապա Բայց ինչ պատմում էր, մի տեսակ ոնց որ տենում էի։ Մա, Լավ է պատմում։ Հա, շատ։ Ես կարծում եմ, այս պատմությունը Սկզբից մինչև վերջ։ Սուտ է, ժողովուրդ, սուտ է։ Չնայած Մոսկվա է, մենք մի քիչ Մոսկվայի մասշտաբով չենք կարողանում պատմություններ մտածել, մեր մաքսիմում սենց Չէ, не прибедняйся։ Ցավում էր մեջքս, սենց պատմություններ են գրում, բայց Մոսկվա է, էլի ուրիշ, ես կարամ չհավատամ եւ արդար լինի, որ սխալվում, որովհետեւ մենք չենք ապրել, մենք փոքրիկ Մենք տես բաներ չենք տեսել, Հա, մենք չենք Մի հավատում։ րոպե, եթե երկուսով չեն հավատում, ես հավատում եմ, էդ ինչ անում։ Երկուսս որ չենք շատն ենք, մեր խոսքն է անցնում, եւ չենք Դեմոկրատիա է հավատում։ սեղանի շուրջ։ Դեմոկրատիա է։ Դե լավ, դե թող լինի իմ թիմի հետ ես համաձայն եմ։ Համաձայն ես։ Մենք հավատում ենք։ Բայց սենց ինչ-որ բան կա մեջս, չգիտեմ, չեմ Այդ կարա իմ մեջ էլ կա, բայց բացատրեմ։ վերջնական պատասխանը Հա, չէ, հա։ Վերջնականը չէ։ Չէ, չէ։ Ես էլ եմ կարծում, որ չէ։ Արտուր ջան, այս պատմությունը կարծում ենք մենք, որ սուտ է։